կփակեմ, նեղություն մի քաշի։ Ուֆ, ինչ էլ ծանր նա։ Okay, այսօր որոշել էինք հանգիստ գալ մեր տուն, գործ անենք, մաքրվենք, տեղավորվենք։ Այս մարդը այնքան լացեց, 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 արդեն սնկրտում էր։ Ստիպված ոնց կար, ինչ շորերով կար, այդպես սիրուն վերցրեցինք, բերեցինք, հիմա միասին ենք դասավորվելու։ Մի խոսքով տուն ենք գնում, տեսնենք ինչ օր կանցկացնենք, վլոգ նկարելու մտադրություն չունեինք, բայց այս մարդուկը որ եկավ, ասացի լավ արի համել քչից շատից կարող է հետաքրքիր դարձնի մեր մաքրությունը։ Այդտենց մի բան, գնացինք։ Արի, արի, ձեռքդ։ Մտանք մի երկու բան վերցնենք, այս մարդը լյակի ունի, պետք է վազենք։ Լավ, արդեն կարողանում է պահել, մեծացանք։ Մազերը կտրել եմ, դարձել է իսկական տղա։ Գնացինք, երկու բաներ վերցնեմ ու վերջացրեցինք։ Չիպս ես ուզում, էս հեսա, էս ուզեցիր, էս բացեցի, հիմա մյուսն ա ուզում։ Պիտի հասցնենք մատակարարենք։ Շարունակի սիրածն ա։ Ահա։ Գնացինք, գնացինք։ Օ, հավը ինչ լավ էժանացել ա։ Շոկ, կրակ, կրակ ա թափում, 100 աստիճան ա։ Գնանք տեսնենք ինչ ենք հասցնում այսօր վերջացնենք։ Հետո կգնանք երեխեքին էլի կգցենք ջուրը կհովանան, էլի օրը կպրծնի։ Այնքան էլ խելոք հանգիստ նստում ա, մենակ դուրս գա հյուրանոցից, այնքան ա հոգնել այդ չորս պատից։ Հասնում ենք հեսա, 2 րոպեից տանն ենք։ Օհ, ջուրը։ Ախ, քշի վարպետ։ Եկա, եկա, ինձանից արագ վազեց։ Մնում ա ես իրանից արագ վազեի այսքան իրերը ձեռքս։ Էս ինչքան նոր ա եկել։ Մի հատ էլ գետնին պահի աշխատանքը ցույց տամ։ Չի սիրում էս մարդը իր աշխատանքը, իր արածները ցույց տա։ Շատ սիրուն ես արել, ապրես։ Գնա։ Օխ, եկանք, եկանք մեր տուն։ Կեղտոտ, փոշոտ, թափած։ Բան չմնաց։ Համբերի, Էնջի։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ասնքն էլ ա մի տեղ երևի, էս շոգին տուն ենք բերում։ Չեն դիմանում շոգին։ Աջ։ Չկա, հեսա կգա։ Ձայների վրա։ Ահա, էս էլ իր զբաղմունքը գտավ։ Ամբողջ օրը գալիս է, մի հատ գնաց կամ մեքենա է գտնում ու տնով մեկ քշելով սենց պտտվում ա։ Էնջի, հանգիստ գնա այնտեղ նստի կեր։ Արի գնա այնտեղ կեր։ Ոտի տակ մի ընկեր։ Ահա, գնա այնտեղ նստի կեր։ Ահա, երեկ չորս հատ տուփ եմ բացել, չորս հատ։ Մեկ, երկու, երեք, չորս, հա, չորս հատ եմ բացել։ Սվառնակս գալիս ա, էլի տուփեր պետք ա բերի։ Մանր, մանր, շատ ա երևում տուփերը, բայց երեկ որ բացեցի, հասկացա, ամեն ինչը թղթերով են փաթաթել։ Դրա համար շատ մեծ-մեծ ա ստացվել, շատ ա ստացվել քանակը, բայց մեջը շատ բան չկա մեր բախտից։ Okay, այմ կարող եմ մի հատ էլ տնական սուրճ խմենք մամայիս ուղարկած բաժակներով։ Այսօր Instagram-ում մեկը այն օրվա վլոգը դրել եմ, ասում ա, այդ բաժակներն եմ դրել մամայիս այդ ուղարկած, սուրճ եմ լցնում, մեկը գրել ա, մի բաժակը ճաքեց։ Ծիծաղալու, մի բաժակը ճաքեց։ Խոհանոց ա գրած սրա վրա։ Ծաղկամաններ է սա։ Բաներ կան, հենց եմ կարոտել ես իմ ջրթուզի գիլներին։ Այս պահը հիվանդանոցիս լվացարանիս տակի բաներն ա։ Իգիլները։ Մի խոսքով, քիչ-միչ կբացեմ, կդասավորեմ այսօր, ուզում եմ էսի Թոմասը գտա, էս այնքան հին Թոմաս խաղալիք ա, փայտից ա, երևի, չգիտեմ, 70-ականների, 60-ականների, այդքան հին, մեկ մի հատ ծանոթ ենք ինքն ա տվել, այնքան են սիրում, անունը դրել են Evil Thomas, իբր չար, ինչ են ասում, էլի, չարիք ա նշանակում evil, աչքերը սևացրել, կարմիր էին հետո դարձրել երեխեքը, բայց շատ են սիրում այս խաղալիքը, գտանք։ Բեկ, տեսնենք կհիշի։ Բեկ, արի հլը։ 6 ամիս առաջ էր, կհիշի։ Evil Thomas, look Բեկ, նայ տղես։ Հեչ քչի։ Էնջի, ինչ ես անում։ Օ, Էնջի, չէ՞։ Պապակը հանում ա անհանգիստ, ասաց, ասում ա, ինչի։ Էս բանը սղում ա, էս մի սեղանը դեռ ոտքերի բանը չեն դրել, հենց հենվում եմ, սովոր չեմ։ Հետ էլ առաջ եմ գնում։ Էլի կա, Արնակ ջան։ Այսօր Արնակը քեֆ ա անում։ Կլոնդայք էլ եմ առել, Արնակ։ Օ, նրա մեջ արագ-արագ հանի, հալվեց։ Շուտ արա, շուտ արա։ Էսի քո սիրածն ա, օպերատոր ջան։ Արնակ, այսօր քեֆ ես անում, կարող ա մնաս տունը։ Ինչի՞ չէ։ Ինչի՞ չէ, ամեն ինչ ունես։ Էս պոչով գազարը քոն չի, մեր երեխեքը գազարը հեչ որ չէ, պոչի համար ուտում են։ Արնակ ջան, կոֆե չես խմում։ Չէ, չեմ խմում ես կոֆե։ Արնակը ոչ մի բան չի խմում, մենակ ջուր է խմում։ Ու սոկ։ Ու սոկ։ Սոկ չի խմում, սոկ կլանում։ Մի, այն գալոնները ինչքան ա որ վերցնում է։ Գրեփ ջուսը։ Հա։ Ահա գինա, ինչքան չափ ա մեջը լցրած։ Քանի լիտր։ Մի խոսքով, երկու մեծ Հերիք։ Հա, կխմի, օֆեր չի անի։ Սուրճիս բաժակները իբր գտել եմ, էս երկու հատն ա, հələ որ որոշել եմ, ինչքան ավելորդ բաժակ ունեմ, էս անգամ արդեն բան եմ անում, գարաժս էլ եմ անելու։ Ես ոնց որ հիվանդություն ունենամ բաժակ հավաքելու։ Էն վերևը մի-մի նմուշ պահել եմ, էն որ ինչ-որ բան ա նշանակում, ինչ-որ տեղից ենք բերել, կամ ասենք սկեսուրս ա ուղարկել, որ ինչ-որ նշանակություն ունի։ Թե չէ մնացածը գնում ա դեպի անհայտություն։ Հələ Էնջին ոնց ա շնչում։ Էս շոգին շները սենց հևալով են շնչում։ Եթե անգամ ոնց ա շնչում, չաղ ա։ No, Էնջին որ տանում ենք, քայլացնում ենք, բերում ենք, այդ ժամանակ ա դեռ շնչում։ Okay, Արնակ ջան, դու ոնց որ գլուխ ես պահում, տղես, ասեցիր բաքսերը բերելու ես։ Բերեց։ Բերեցիր։ Չիպս կերա, պաղ չկերար, չէ՞։ Կերա։ Կերա։ Լավ էլ հասցնում ա, ուտելուց բոլորը լավ են։ Պակաս չեն թողնի, ավելի ճիշտ բաց չեն թողնի, բայց հենց որ հասնում ա գործ անելուն, պետք ա մի քանի անգամ ասես։ Չէ, հա, վերջում անում են։ Վերջում։ Okay, սուրճը գնացի գարաժում դնեմ, շոկ խեղդոց ա։ Ընտիր սերով սուրճը եկավ։ Այս բաժակները սիրում ենք, չմաշվող բաժակներ են, չհոգնացնող։ Ահա, մի քիչ էլ կաթացրեցինք։ Վсё, սուրճն էլ խմում ենք, ու էլ շեղվել չկա։ Գործ ենք անելու։ Ուզում եմ այս երկու օրը խոհանոցը վերջացնեմ, լրիվ վերջացնեմ, դասավորել եմ, մաքրեմ։ Վարագույրները ժամանակավոր վարագույր եմ կախելու։ Ես վարագույրներից միշտ գնում եմ downtown-ում կտորեղենի, բան կա, խանութներ կան, շատ խանութներ կան, թիվ ծայրը չի երևում, այնքան լավ կտորներ կա։ Միշտ գնում եմ այդտեղից տան վարագույրները ընտրում եմ, մի հատ կար եմ գցում վերևը, արդեն պատրաստ է։ Բայց այս անգամ չեմ հասցնելու, արագ պետք է անենք ամեն ինչ։ Պատրաստի մի բան կկախեմ, հետո ուզում եմ արդեն սկսել գործ անեմ։ Եփեմ, թափեմ, թխեմ, մի քան եմ կարոտել։ 8 ա դուրս եկել բաժակից վրա, 8-ը լավ ա։ Արամ, անջատի սառում ա։ Միշտ այս պատկերներին նայում եմ։ Հիմա հավատացյալները էլի սկսելու են, կոֆեի բաժակ չի կարելի նայել, Աստված մեր բախտը որոշում ա։ Զբաղվում ենք էլի, կին ենք, չասեցինք։ Չասեցինք բաժակի մեջ ամեն ինչ կա։ Բայց լավ զբաղմունք է, ինստիտուտում միշտ նայում ենք բաժակները, շուռ ենք տալիս։ Մի աշխարհ գործ ունենք, որը որտեղից գտել են, իրար գլխի լցրել, տեղավորել են մարդիկ։ Սրանք գանձերս են, որ հերթով գտա։ Ոնց դասավորած դրել էի, այդպես էլ դրել են տուփերի մեջ։ Էս էլ գիտեք ինչ, հա։ Մի 6-7 տարի առաջ եմ գնել հեռուստացույցով այդ կնճիռների համար, իբր չգիտեմ ինչ է, կնճիռներ հարթեցնող բան է։ 3 անգամ եմ արել, անկեղծ եմ ասում, այսինքն ծակծկում է, ինչ որ սենց տոկեր ա տալիս, իբր կնճիռները պետք է հարթացներ, քանի օրը մեկ, չգիտեմ, ինչ որ բանի մեջ թաթախում էր ու սենց բաներ էր անում, ասացի չէ, երեխեքը, բայց լավ խաղում են սրանով, բեկ, տեսնեմ կհիշի, ես շատ ա սիրել էս խաղալիքը։ Ինչ չկերար, չէ, կոնֆետը, ահա։ Անշնորհքություն։ Հա, հա, սթափի գետնին։ Իրիս ա ուտում մեր տղեն։ Որ չէր ուտել, այ մաքրեմ գլխդ։ Այ, այ տղիս։ Սիրում էր էս խաղալիքը փոքր ժամանակ, կռիվ էր անում սրա համար։ Ահա, էդ էլ ա տենց, էդ էլ գտանք, տենց էլ չերիտասարդացանք, որտեղ զահլա չկա դրա։ Էս ինչ լավ բաներ գտա։ Մի հատ էս խառնիչներից նորմալ մարդը, քանի հատ խառնիչ կունենա, չէ՞։ Սրանք մի կողմ, որ չէի գտնում այս ընթացքում էլ, որ չգիտեի որը որտեղ է, գնացի մի 4-5 հատ էլ վերցրեցի։ Հիմա կոլեկցիա ունեմ հարիչների։ Էս երևի գետնին կդնեմ։ Քո հեռախոսն ա։ Գրկում եմ։ Okay։ Արմեն Էմոյանն ա, հո ես չեմ խոսալու։ Արմեն ջան, բարև։ Լավ, դուք ոնց եք։ Արամ ձյաձյան զանգել էր։ Հեսա տամ։ Մի րոպե, Արմեն ջան։ Արամ ձյաձը քեզ ա ուզում։ Կորչի աշխատանքը։ Այսքան աշխատել կլինի։ Երկու տուփ բացեցի արդեն։ Այս օպերատորի սանդվիչները հաց ու պանրով։ Էս էլ իմ հանճարեղ չիպսերը ռանչով ու տղամարդու բաժակով գարեջուրը։ Մենք Լոս Անջելես Քինգսի ֆեներ ենք, երկրպագուները, տենց ասենք։ Մեր տղաները հոկեյ են սիրում, ամուսնյակս հոկեյ ա սիրում։ Ես էլ անկախ ինձանից միացել եմ իրենց թիմին։ Ադանք բաներ, մի թեթև հաց ուտենք ու գործ անենք։ Առնակ ջան, Բեկին երևի քնացնես, տղես։ Արե, կարող ա խմես, ինչքան լավն ա։ Ինչ լավ քեֆ եմ անում, չէ՞։ Քեֆ անողին քեֆ չի պակսի։ Բան չկա ուրիշ տան ուտելու, ճաշեփելու հավես էլ չկա, հավես որն ա, ժամանակ չկա, չենք եկել ճաշեփելու, եկել ենք դարակ դասավորենք։ Ճիշտ եմ ասում։ Ալերգիայի դեղերն ա, մեր երեխեքը ալերգիա ունեին։ Ալ ճիշտ Առնակն ու Լիլիթը հələ ունեն, սեզոնին ալերգիա են ունենում, բայց չեմ կարող տեսնեմ, հա, էքսպայր ա եղել։ Այնքան սառույցի ամաններ գտա, երեխեքը շատ կուրախանան, հասցնեմ գոնե այս ամռանը մի քանի հատ պաղպաղակ մի բան նկարեմ հայկական ալիքում։ Կդնեմ լվալու, մի հատ վերջացրեցինք։ Մնացածը չգիտեմ, այնքան լարեր մարեր կա, որ չգիտեմ ինչը ինչ ա, գիտես, Արամ։ Էս էլ գնաց։ Մյուսը։ Ես ինչ ասես ունեմ։ Լիլիթին եմ ասում, բայց ես էլ եմ լավ զիբիլ հավաքում։ Էս սփռոց ա պետք կգա։ Էս ի՞նչ ա։ Օ, քաղցրացնող ա, շաքար չի, Լիլիթը որ դիետայի ա անցնում, էս տեսակ բաներ ա։ Ժամանակ առ ժամանակ Լիլիթը ուզում ա դիետայի անցնի, չնայած բուսակեր ա, մենակ բուսական բաներ ա ուտում, բայց հաց ա շատ ուտում, մակարոն ա շատ ուտում, դրա համար իրա դիետաները լավ չեն անցնում։ Էս սենց բան էր, օգտագործում ա։ Օ, մանկական կերերը, որ էստեղ որ երեխա ես ունենում, որ տվյալներդ ունենում են, հիվանդանոցից վերցնում են, չգիտեմ ինչ-ինչ, անվճար բաներ են ուղարկում։ Այդ մանկական կերեր Երևան եմ ուղարկում։ Մամաս տալիս ա, չգիտեմ ով։ Էս է տենց։ Այս վաֆլիները, այս վաֆլիներով են տորթը հիշում եք, որ սարքում ենք Երևանում է, այնքան անհաջող են ստեղի վաֆլիները։ Իբր որտեղ են, իբր ստեղ չի սարքած։ Այդ անդուր հոտ ունեն։ Նայում ես, այդ տորթը իմ հիշելով այնքան համով էր, շատ լավն էր։ Այստեղ բան ես անում, այդ վաֆլու համը խանգարում ա, որ կարգին տորթի համը զգաս։ Սկաթի փոշիները, ես հիվանդություն ունեմ, այս ամանները կա ռեզինից, սիլիկոնից։ Էս վերցրել եմ, որ պանիր պատրաստեմ մի օր, սրա մեջ եմ անելու, շուռ տամ սիրուն դիզայնով, տեսքով պանիր լինի։ Էդ դրա համար եմ առա, ժամանակ չեմ ունեցել։ Էս վերցրել եմ, որ արիշտա պատրաստեմ, հայկական այդ մակարոնը։ Պաստա ասեմ, մակարոն ասեմ, առել եմ ու չեմ օգտագործել, հատուկ բան ա պատրաստած։ Էս եմ առել ու մեկ էլ ինչ եմ առել, դրա համար հատուկ կամ գնել։ Էս գրտնակը, հենց խմորը որ գրտնակում ես, այդպես պատրաստի կտրատվում ա գծերով։ Ինչքան են թեթևացրել, չէ՞, մարդկանց հոգսը, կանաց հոգսը ավելի ճիշտ։ Սենց մանր, մունր բաներ մեկ-մեկ վերցնում եմ ու չեմ էլ օգտագործում։ Ժամանակ չի լինում, գաղափարները գալիս ա, մտքերը գալիս են, ժամանակը չի լինում։ Էս էլ ա մանկական կեր ա ոնց որ։ Մեր երեխեքը միջալուց կյանքում կեր չեն կերել մանկական փոշի։ Մենակ Առնակն ու Լիլիթը 6 ամսեկանից հետո։ Մնացած երեքը չեն կերել կեր։ Կաթ են կերել։ Էս նոր տարուն ենք ստացել։ Մենք էլ չհասցրեցինք մեկին էլ մենք նվիրենք։ Բաներ կա, չէ, որ տալիս են, այնքան սիրուն կապած ա արդեն պատրաստ, ասում ես թող մնա մեկին կնվիրենք։ Մենք էլ չհասցրեցինք։ Ա, սրանք կոտրվել ա։ Փոքր պաղպաղակի կոներ էին, սրանցով բաներ պետք ա պատրաստեի, տորթի վրա դնեի։ Էդ էլ չեղավ։ Ուրիշ։ Այ կոնֆետները գտա, գամիբերները։ Արքան թողես սրանցով կապրի, կսնվի։ Վաֆլիները գնացին աղբարկղ։ Այս էլ ձմեռ պապիկով կոնֆետները, այս էլ գնացին աղբարկղ։ Այս թրերը հիշում եք, ատամ էին փորում, այստեղ սանդվիչները փոքր բաների վրա էին դնում, հա, չգիտեմ ինչ, նախուտեստ, ուտեստների վրա։ Այս էլ սպիտակ շոկոլադ ա, կպահեմ, սրանք նոր է եղել։ Ռոմը գտա, ինչքան եմ փնտրել էս ամորետի սիրոպները։ Ախ, ինչ ափսոս, մեղրի մոմը կաթացել ա, աջ ու ձախ, դե լավ չեմ կարող թափեմ, մեղրը լավ բան ա, չի կարելի թափել, բայց այնքան մխտրվել ա։ Քացախը կթափենք։ Ես ձեթերի հիվանդ եմ, որ ցույց տամ ինչքան տեսականիներ եմ վերցրել ձեթերի։ Այս ընտիր սիրոպները, սա պետք ա թափեմ, նորը լցնեմ։ Ինչ լավ էր սրանք գտա, այս քանի օր մի քանի մուրաբա եմ ուզում պատրաստեմ։ Ես ամառը կվերջանա։ Այս ինչ ա, շոկոլադ ա։ Չէ, թափեմ գնա։ Այստեղ իմիջիայլոց։ Ինքան արագ որդնում ա ամեն ինչ, որ չէ ցեցի պես որ ընկնում ա։ Ամռանը ձավարեղենը, ալյուրը հիմա սառնարանում եմ պահում, ուզած չուզած։ Էսի հացի փոշի ա, այս էլ կթափենք։ Այս էլ կանաչ մանաչ։ Երեխեքի սիրոպը, այս էլ աղբարկղ։ Այս էլ խանութից էի, Orange Blossom այդ, ինչ անունը։ Ուֆ, նարնջի ծաղկի սիրոպը, կամ օշարակը։ Այս սրանից հետո, այս ամորետինից հետո ուրիշ ոչ մի օշարակ չի օգտագործվում։ Տենց, այս էլ Արել եմ մամայիս ուղարկեմ, բայց տենց էլ չստացվեց։ Լավ, սրանք եք ուղարկեմ մամայիս։ Մենք քանի ամիսը մեկ մամաս սիրում ա էստեղի այդ օշարակներ բաները, ինչը որ չկա Հայաստանում կամ չգիտեմ, կա, թանկ ա։ Հա, էստեղից ա գնում իրան համար։ Այս էլ ամորետի օշարակներից։ Քացախս, նայում եմ ինչը թափեմ, ինչը պահեմ։ Կտամ յուղը։ Տեսնեմ էքսպայր ա եղել։ Լուսինը ձկան յուղը այնքան լավ կծում ուտում ա, բայց այնքան մեծ բաներ են, ստեղ տաբլետկեք են։ Աղս, ես աղի ու ձեթի հիվանդություն ունեմ, տեսականի։ Այնքան շատ եմ հավաքում։ Էս ինչ ա։ Հա, բայոտին էի առել մազերի համար, էքսպայր չի եղել։ Իբր մազերի եղունգների համար, բայց իրականում ասեմ ինչ խմեք, կանաց եմ ասում։ Էս ա պետք խմել ու ամեն օր։ Ուր եմ դրել։ Էս տեսակը կա prenatal, որ հղիներն են խմում։ Կապ չունի, հղի եք, հղի չեք, էս ամեն օր մի հատ խմում եք։ Բոլոր նույնիսկ տղամարդիկ են խմում, մի հատ աշխատող ունեի, ասում էր տղամարդիկ էլ են սրանք խմում, այնքան ճիշտ բաները դրված ա, ոնց որ վիտամինները, համ քեզ համար, համ ասենք աճող օրգանիզմի համար, անհրաժեշտ վիտամինների ճիշտ քանակությունը դրա մեջ կա։ Ես ամեն օր խմում եմ, անկախ նրանից հղի եք, թե հղի չեք։ Այդ աչքիս էս տոփը շուտ ենք վերջացնելու, էս խոշոր շաքարավազը թխվածքաբլիթների համար, ջելոն թափվել ա, զիբիր ա դարձել, էս էլ թել ա կապույտ, էս էլ պրծանք, էս էլ տղամարդկանց վիտամինն է։ Օրը մի հատ խմում եք տղամարդիկ։ Տղամարդը սենց բաների ձալած չունի։ Երեխու պես պետք է ստիպեմ, որ խմի։ Էդ էլ ա տենց, ոնց որ պրծանք, էս էլ էր հեշտ։ Օ, էս ինչքան եմ մանեկի, բայց արդեն նորն եմ գնել։ Էս էլ գիտեք ինչ ա, երեխեքի հազի համար, տուփը երեխեքը կորցրել են։ Այնքան լավ ա օգնում, որ հիվանդանում են։ Առաջի օրը էս կրծքավանդակին ու ոտքերի տակ եմ քսում, հանկարծ քթին չքսեք, շատ վտանգավոր ա։ Այնքան լավ օգնում ա, մի օրում, երկու օրում միանգամից հազը կտրվում ա։ Եղավ օգտակար խորհուրդներ տնային տնտեսուհիներին և մայրերին։ Այդ բաժնից։ Ոնց որ վերջ։ Կրախմալը կթափենք։ Ես էլ կլվանամ, կօգտագործեմ ձեթի համար։ Որ տեսքան զիբիլ կունենա տանը։ Հիմա ամենադժվար բանը, սրանք էն դարակում էի միշտ տեղավորում։ Հիմա էն դարակը արդեն լիքն ա, տեղավորել եմ ամեն ինչ, տեղ չունեմ։ Եվ իմ երկու հատ ձեթ կտեղավորեմ, սրանք կկարողանամ տեղավորեմ, իսկ տեղ չունեմ, ստեղ խցկած ա արդեն ամեն ինչ։ Հələ ձեթերից տեսականին նայեք, էս տեսակ ձիթապտղի յուղ ունեմ, իսպանական, էս արևածաղիկն ա, էս ա ավոկադոն ա, հետևները ուրիշ, ուրիշ և այլն, և այլն։ Էս մեկը միշտ տեսնեմ, հրեմ կգնան։ Էս մեկը գնաց, էս օշարակներն էլ որ տեղավորեմ, էլ բան պետք չի ինձ էս դարակից։ Okay, դրանք կտեղավորեմ, մնացածը վեր, էն մյուս տեղը կտեղավորեմ։ Լավ, լավ փաթեթավորել են։ Էս մասը պետք ա դատարկեմ, որ էստեղ տեղավորում եմ, հետո իրանց տեղերն եմ տեղավորում։ Էս էլ էսենց, բաժակներս են։ Մենք մի ժամանակ ապակեղենի խանութ ունեինք, այդտեղից սկսվեց իմ մեծ սերը ապակեղենի նկատմամբ։ Ինչ վերցնում ենք, ինչ խանութի համար վերցնում ենք, ինձ համար մեկ, երկու, ասենք, կոմպլեկտ ինձ համար մի կողմ էի դնում։ Դրա համար ասենց անթիվ անհամար ունեմ։ Մի մասը ոչ էլ օգտագործում եմ, բայց զուտ ասում տեսականի ա, հետո հիշողություն ա ինչ որ ժամանակի պահում եմ։ Այտենց տեղ չեմ ունենում, այս ահռելի խոհանոցում այսքան դարակներով ես մեկ հատ տեղ չունեմ ապակեղենի։ Այս անգամ բայց տենց չի լինելու, որը որ չեմ օգտագործում, չեմ օգտագործելու, գնում եմ։ Երևան էլ եմ ուղարկում մամայիս, կեսրոջս, տենց եմ ասում։ Հա, էս էլ է տենց լավ օր է, էլի, մնացածը գարաժ սել ա գնում։ Չէ, երբ ենք գարաժ սել անելու, էս Վեգասից եմ առել արամ, հա, Մադամ Տյուսոյի բանից, թանգարանից։ Էդ է տենց։ Համարյա չեմ օգտագործում, բայց սիրում եմ այդ բաժակը։ Սրանք պետք է դասավորվի։ Մոմակալ պետք է լինի, հա, մոմակալը։ Մեկը կոտրեցին, մնաց մեկը, կարծեմ են մեկն էլ են կոտրել, թե չէ։ Հիմա էլ ամեն ինչի մի հատը կա, մի հատը չկա։ Մեր երեխեքը։ Բայց հեչ չէ, մեկ չեք հավատա, բայց մեկ-մեկ ուրախանում եմ, որ բաներ ա կոտրվում, ասում եմ, ով պրծանք։ Բայց հանկարծ Աստված չանի, բաներ կա չեմ օգտագործում, որ չկոտրվի։ Այս սրանք սկեսուրս ա ուղարկել, մենակ շատ հազվադեպ եմ օգտագործում, ու մենակ ես ու ամուսինս ենք օգտագործում։ Այդքան վատն եմ։ Այդպես բնավորություն ունեմ։ Ոնց որ բաներ կա, որ ես օգտագործել սիրում եմ։ Ապակեղեն շատ ունեմ, լավ ապակեղեն ունեմ իբր։ Չեմ ափսոսում, կօգտագործեմ, կկոտրվի, սրտիս մի բան չի լինի, բայց կարող է ապակեղեն լինի, ասենք կոնկրետ դրանք, սկեսուրս որ ուղարկել էր, մեկի պոչը կոտրվել էր, շատ ծանր տարա, Հայաստանից էր ուղարկել, իրենն է, կարծեմ ինքը դրանք շատ ա սիրում արամ, բայց ուղարկել է հարսին։ Հիմա հարսն պետք է աչքի լույսի պես պահի, չէ՞։ Այդ առումով շատ զգուշ ենք վերաբերվում այդ բաժակներին, այն հետևի բաժակները մանավանդ, այնքան սիրուն են իմ կարծիքով, սկեսուրս լավ ճաշակ ունի։ Չեմ հիշում։ Հիշում եմ, դրանք այդ դիմացինները դու ես առել ու սազում էր են բաժակների հետ, հետևի բաժակները սկեսուրս ա ուղարկել, այս զամբյուղներն էլ սկեսուրս ա ուղարկել, սրանք ամուսինս ա ինչ-որ տեղից առել ու հələ ոնց ա համապատասխանում իր մոր ուղարկած բաժակների հետ։ Էդ էլ տենց, ու ասենց անվերջ քանդում ենք, քանդում ենք, հետո էլ անվերջ դասավորում, դասավորում ենք, ու հələ այսքան տուփ կա։ Այս շատ բան եմ մի կողմ դնելու, որ գնացինք հյուրանոց, երեխեքին շորերը որ տեղափոխում էի, վերցրեցի ընդամենը 4, 5, 6 շոր ամեն մեկին, ասենք որ օրը մեջ ամեն օր նոր փոխվելիք ունենան, այնքան լավ բան ա, երբ որ ավելորդ շոր չեն ունենում։ Հիմա նույնն է բաժակներն ա, ինչը որ պետք ա դրանք եմ պահում։ Համ լվացքը տա քիչ լինում, համ դարակներումը տեղը շատ ա լինում։ Հիմա տենց եմ որոշել, երեխեքին ամեն մեկին 6-ից 7 շոր են ունենալու, որ օրը մի բան կարողանան հագնեն ու վերջ։ Դրանից ավել չէ, ամառ, ձմեռ, աշուն, գարուն։ Խիղճ ա, սրանք էլ ա գնալու, սրանց մեծ մասը գնում ա։ Այս սրանք էլ եմ շատ սիրում, սրանց էլ եմ շատ լավ վերաբերվում, բայց սրանք օգտագործում եմ ու լավ էլ օգտագործում եմ։ Մեկ-մեկ որ դասեր ենք անում, ձմռանը դասեր, խոհարարական դասեր, cooking class, սիրում եմ, որ թեյ լինի միշտ, ու սիրում եմ, որ սիրուն սպասքով լինի թեյը։ Սպասքով, սպասքով։ Ինչա, ու ինչ նվագ կտա, կակրաստ։ Գործանելուց սենց բաներ են, չէ, դնում կանանց գլխներին։ Էս է սենց։ Ես չեմ կարող գլխիս բաներ դնել, չեմ սիրում, հո զոռով չի։ Չալմա, մալմա, ինչ ասես կապում են գլխներին։ Հարմար ա, ինձ խանգարում ա։ Շլյապա, չալմա, եսիմինչ, գլխաշոր, մլխաշոր։ Իբր սիրուն ա, մարդկա սազում ա, բայց մեկ-մեկ այնքան ա խանգարում, որ ջանդամ թե չի սազում։ Այս մեկը կոտրվել ա անկյունը, այս ուղղակի չեմ կարող սթափել, հեռու մի տեղ եմ դնում, վրան բաներ եմ շարում դարակի մեջ, լավ, այս թողել եմ։ Այս սրանք էլ եմ սիրում, Արամ։ Չես հիշում, սրանք որտեղից ենք առել։ Չես հիշում։ Սանտա Բարբարայից ենք վերցրել։ Լիլիթով հղի էի, առաջին անգամ էինք գնացել Sur la Table խանութից։ Այ տենց։ Սրանք էլ եմ սիրում։ Սուշի սոյ սոս բան եմ դնում մեջը կամ չգիտեմ։ Չդնեմ էլ ինչ որ փոքրիկ, ասենք մուրաբայի աման եմ օգտագործում, որպես ասենք որ վերցնեմ մի հատիկ, ասենք մի հատիկ պոպոկի մուրաբա ասենք։ Կամ ասենք մի հատիկ ընկույզի մուրաբա։ Ահա, սրանք էլ մուրաբայի աման, սրանից էլ անթիվ անհամար ունեմ, բեր մի անգամից դնեմ դարակը։ Կներեք, կներեք, երեկ սրանց մի մասը դատարկել եմ, մի մասը հələ նոր եմ հայտնաբերում։ Էս էլ էստեղ կդնեմ երևի, սրանք էլ էստեղ կդնեմ, դեռ չեմ դասավորվել։ Օֆ, մոխրամանն ու պղպեղի, մոխրաման, աղամանն ու պղպեղի ամանը կտանք, էս էլ թափվում է մի քիչ, էս էս են։ Թղթերը վերջում խարույկ կանենք, պիոներական։ 100 տարի փնտրել եմ էս ակնոցները, 100 տարի։ Այսօր գտանք։ Կարող է ձանձրանում եք, եթե ձանձրանում եք, ասեք։ Ես այնքան ուրախացել եմ, որ վերջապես այս տուփեր սպասում եմ, ամուսինս ասում է, կարող է հետաքրքիր չի, ասում կանաց պետքա որ հետաքրքրի։ Լավն է, չէ՞։ Ահա։ Էս էլ է սենց։ Կասետ։ Արամ Դաշնամուր։ Քո նվագած երգած, ամուսինս որ երգեր ա գրում։ Արամ, 100 տարի երգ չես գրել։ Բան ունենք, ինչ ասում, դիկտաֆոն, այն փոքր մագնիտաֆոններից կա, դրանցով բոլորը ձայնագրել եմ, բայց քանի որ այն թվերին այս բաներն էին, սրանց վրա եմ ձայնագրել։ Հա, մի խոսքով բոլորը պահել ենք, չգիտենք երբ ենք ձայնագրելու, գործիքավորելու, երևի մենք չենք էլ անի։ Տեսնենք մեր երեխաներից որ մեկը կորոշի երգել, իրանք էլ կձայնագրեն, կարևորը պահել ենք։ Սրանք էսենց։ Այս բաժակները շատ եմ սիրում, երեխեքը որ գալիս են դասեր ենք անում, cooking class ենք անում, birthday, ասենք ծննդյան տոները, երեխեքը գալիս են, եփում են, թափում են, թխում են, տորթ են պատրաստում, ինչ, հետո էլ tea party են անում, այսենց, ու բոլորին շատ դուր ա գալի, հենց սենց պոչից բռն քայլելով խմում են, թեյ են խմում իհարկե, էլի։ Հենց երեխեքի բաժակներն ա մի խոսքով դրանք, էդը տենց, այս տուփներ ենք վերջացնում, բան չմնաց, դիմացեք։ Այս հեչ չեմ սիրում, այս չեմ պահում, բայց մեջից սոս ինձ գտանք, օգտագործենք։ Սա Հայաստան կգնա, ոչ թե որ չեմ սիրում, լավ բան ա, բայց չեմ օգտագործում, հաստատ կամ մամաս կամ սկեսուրս կօգտագործեմ։ Ահա, էլի մուրաբայի աման, մուրաբայի ամանից բոլ ենք։ Էս էլ էր մեր խանութի բաներից, որ խանութ ունենք ապակեղենի։ Էս էլ ա տենց, էս բաքսն էլ պրծանք։ Այս ինչ ա։ Երկաթ։ Երկաթ համար 2։ Իմացաք, այդ երկաթը մերը չէր, են որ ուղարկել էին Հայաստանից։ Ոչ սկեսուրս էր ուղարկել, ոչ մամաս էր ուղարկել, մեր ծանոթի աղջիկը ուղարկել էր իր տալին։ Տենց մենք էլ տենց կապվել ենք այդ երկաթի հետ։ Մի խոսքով եմ որ մնացած իրերը ուղարկել էին, էդ էլ ամենակարևորը որ երկու հատ էին ուղարկել, այդ մի հատն էր, չգիտես ոնց տեղ հասել։ Մի խոսքով երկաթ չունենք, հեսա մեր երկաթը։ Այս երկաթն էլ մի հատ աման ունեմ, վրան եմ դնում, նվեր ենք ստացել։ Հետո մոմակալի տեղ ա արած, մոմակալ ա, որ տաք պահի ուտեստը։ Հա, մեր երեխաների դաշնամուրի ուսուցչուհին ա նվիրել։ Էս ինչ ա։ Մի ժամանակ այնքան էի սիրում էս տեսակ ապակեղեն, ապակեղենից, ապակյա տարաներ, մի խոսքով շուշեղեն։ Հա, մի խոսքով շատ ունեմ սրանցից ու էլի չեմ ուզում, բայց ունեմ արդեն։ Գիտել ա, մոդայի պես բան ա, կամ բաներ կան, մի ընթացք, ասենք մի քանի տարի մի ինչ-որ բան ես շատ սիրում, ասենք սովորական ապակեղեն կամ ծաղկավոր ապակեղեն, հետո չգիտեմ ինչով ապակեղեն, հետո ոչ թե մոդան է անցնում, այլ դու ես անցնում մյուս էտապ, ու տենց կուտակվում, հավաքվում է։ Հիմա այդ ապակիներն է, էլի սիրում եմ ապակեղեն, դատարկ, պարզը ամենասիրածս է, բայց սրանք իմ կարծիքով համ էլ կոպիտ են շատ։ Բաժակ։ Այս բաժակները դասավորել եմ այն օրը։ Կեսը դասավորել եմ, կեսը գտնում ենք։ Այս մեր հարևանուհին ա տվել Ջերին։ Մտածել ա, որ ես սա շատ կհավանեմ։ Ինչ որ բանի մի մաս ա, ոնց որ երևի տակինը կոտրվել ա, թեյնիկը, սա էլ վրայինն ա։ Ինձ ա տվել, ես էլ պահում եմ, պատուհանի գոգին դնում եմ, այնքան սիրուն էր նայվում, բայց օգտագործելու համար տենց չես օգտագործի։ Ծաղկաման եմ օգտագործել, կարծեմ փուճուր մանուշակի նման ծաղիկներ եմ դրել սրա մեջ։ Լավ բան ա, բայց օգտագործվելիք չի որպես։ Հետո տենց հասնում ենք, հա, Արամ։ Լավ, Արամի գործը հեշտ ա։ Տեսախցիկը բռնելու իր համար նկարում ա։ Էս էլ են կոպիտ բաների շարունակությունն ա։ Սրանք կոմպլեկտ էր կարծեմ։ Շուտ էլ ասանք, կամ կացի մեջ եմ, կամ կպահեմ, կամ էլ չեմ պահի։ Չգիտեմ։ Առնակ ջան, լավ ես տղես։ Արամ, էս բաժակը չես հիշում։ Առնակի չէ, Լիլիթի ծնունդին, մի տարեկանը ռեստորանում էինք անում, հիմա ասեմ Արամ, ուշքից կգնաս, չես հիշում դու, որ տորթը կտրեցինք, հետո շամպայն ունեինք, չգիտես ինչի բացեցինք այդ շամպայնը ու էս բաժակներով խմեցինք։ Հիմա որ ինչ-որ մեկը էս բաժակով շամպայն լցնի խմի, ես ուշքից կարող ա գնամ, ասեմ, վայ, չգիտեմ, որ շամպայնը շամպայնի բաժակով, բայց մենք էս մեծ գլխիս չափ համարյա էս բաժակով ենք շամպայնը խմել Լիլիթի մի տարեկանին։ Պահել եմ էս մի հատ, այն մեկը կոտրվել ա կարծեմ։ Ու կարծեմ բրուդերշաֆտ էլ խմեցինք, Արամ։ Այդ բանը պետք ա նայենք մի օր, գիտես։ Կասետը, կասետը, VHS-ի վրա է Լիլիթի ծնունդը։ Օ, էս էլ այդ երկաթի շարունակությունն ա իմիջիայլոց։ Օ, էս կանն ա։ Գտանք, երկաթի շարունակությանը գտանք։ Էս էլ կմնա։ Ահա, էս է տենց։ Օ, էս էլ մոմը։ Փաստորեն չենք օգտագործել ամանը։ Էս էլ մոմը։ Դա մոմը հետո կդնեմ։ Սրանք էլ մի ժամանակ շատ տարված էի, շատ էի սիրում էս դիզայնները, հա, այդ մի խոսքով։ Հիմա անտարբեր եմ։ Հիմա էս բաները ոնց որ էս թե շատությունից ա, թե չգիտեմ ինչից ա, ոնց որ կնախընտրեմ, որ դատարկ լինեն էս դարակները, պատկերացնում եք, այդքան հոգնել եմ։ Ապակեղենին, սիրում եմ, որ սառնարանը դատարկ ա լինում, դարակները դատարկ են լինում, երեխեքի շորի դարակը մի քանի հատ շոր ա լինում։ Ինչից կլինի։ Դե դատարկ, որ սառնարանը բացում ես, տեսնում ես ինչ կա մեջը։ Մեր սառնարանը մեկ-մեկ նայում ես, ասում եմ, էս սառնարանում կարող է մարդ լինի, մենք չգիտենք։ Ուզում եմ ասեմ, ինչքան երևի տարիքային ա, որ ինչքան մեծանում ես, այնքան սիրում ես, որ կոնկրետ ինչ քեզ պետք ա ձեռքի տակ, ասենք, դրանք ունենաս, այն ավելի պակաս թիթիզ-միթիզ բաները, ինչքան էլ որ ինձ, ասենք, գործի բերումով պետք ա գալիս։ Հաջորդը, Առնակ ջան, էս տուփը, էս տուփի վրա։ Մեր երեխեքին, որ ասում ենք, տարեք աղբը թափեք, չէ՞։ Տանում են, սենց թեթև-թեթև իրար վրա են լցնում, մի հատ չեն ֆայնում, հիմա Առնակին եմ ասում։ Մի հատ ձեռքով սեղմեն կամ ասենք կանգնեն վրան հին հայկական ձևով, որ տեղ բացվի։ Էս մի հատն էլ եմ դատարկում ու արդեն սկսում եմ տեղավորելը։ Բայց որտեղ եմ դատարկում, չէ, պետք է տեղ բացեմ, այո։ Չի լինի։ Չլանեմ։ Արքայի նկարներն ա ուղարկել, թևեր եմ առել փչած, որ հանգիստ կարողանա մտնի լողավազան։ Ասում եմ հագնում ա, ասում եմ համ դրանք ա հագնում, համ էլ են մյուս օղակն ա մեջքին հագնում, նոր ա լողում։ շաշիկը։ Այն մարդուկն էլ զարթնեց։ Զարթնեց ու առանց մեզ վրա նայելու գնաց սենյակ խաղում ա, ոնց որ մենք էստեղ չենք։ Այսօր էլ չենք վերջացնելու։ Ոչ այսօր իսյով եկա։ Մեկ։ Որ նորեն զարթնում են, անուշ համ ունեն։ Ինչ։ Ուտի։ Օխ։ Էս փակեմ։ Փակենք, որ չմտնես մեջը, որ շատ փոքր էր, բացում էր, մտնում էր մեջը, այլ ճիշտ նստում էր այդ բանի վրա, դռան վրա ու սկսում էր այնքան լավ, մի ժամ կխաղար հանգիստ։ Մեր երեխեք խաղալիքով չեն խաղում։ Տենց բաներով, առնակը միքսերով էր խաղում, հարիչով, հարիչը այնքան էր սիրում այդ հարիչը, սպիտակ հարիչս։ Դնում էի գորգի վրա սենյակում, այն ռեզինից սպաչուլաները կան, սիլիկոնից, դրանցից էլ դնում էի դիմացը, ժամ, ժամ ու կես ձայնը չէր գալիս, խելոք խաղում էր։ Ուտեմ։ Օխ, լնուրա, ալը կիսաքունա։ Okay։ Okay։ Շարունակում եմ։ Այս բաժակների պատմությունը անեմ։ Հետաքրքիր պատմություն չի, բայց այդ որ ապակեղենի խանութ ունեինք, գտավ իրա խաղալիքը։ Հա, մեծ բաներից էինք առնում, ոնց որ հոլսել են ասում, որ մեծաքանակ տեղերից էինք վերցնում։ Մի օր գնացինք ընտրելու, խանութի ապրանքներ էինք ընտրում, ես ու ամուսինս միշտ միասին էինք գնում։ Սրանք ասի լավ կվաճառվի, այդ որտեղ որ վաճառում էինք, պարսիկներ, հրեաներ շատ կային, սենց կոպիտ ասած քյարթ ու բաներ իրենք սիրում են, էլի։ Ասի շատ լավ կվաճառվի, մի հատ նմուշ վերցնեմ։ Հա, վերցրեցինք, հետո ընդհանուր հաշիվը որ բան արեցին, նայում եմ ամուսինս ասում, ինչի՞ այսքան թանկ, առանձնապես բան չենք արել, մի հատ ենք այս բաժակներից վերցրել, մի կոմպլեկտ, 6 հատ։ Ինչ որ հետո նայում տեսնում, բավական թանկ են սրանք։ Բեկ մի արա, տղես։ Ուտեմ, գնա ապերի սենյակում խաղա, այնտեղ հով ա։ Մի խոսքով, ինչ գլուխները ցավացնեմ։ Հա, ամուսինս ասաց, մի հատ զանգի տես ինչի են այդ բաժակները այդքան թանկ, ասում ա, ոսկե ջուր ա, ոսկե եսի ինչ արած ա, պատած ա։ Ասում եմ, էլ դե թանկ բաներ համ, ասենք, պարսիկ եվրեյներ էին, բայց ծախսել էլ չէին սիրում։ Դրանք ասցի առնողը չեն, այդքան թանկ որ վերցրին, ասցի լավ, արի պահենք։ Հիմա նկարների մեջ այնքան սիրուն են դուրս գալիս անկախ իրենցից, բայց ես այս տեսակ բաներ անել չեմ կարողանում, բայց շատ ֆոտոգենիկ բաժակներ են ու այնքան հետաքրքիր ա, որ նռով ինչ-որ բան եմ հատկապես նկարում, ես ափսեները տեսնեմ, ամեն ինչ խառն ա դասավորած։ Նռան հետ այնքան են սազում, գիտեմ որտեղից կգտնեմ, այս ամուսնուս սիրած բաժակներն են, սրանք իմ ականջօղերն են, որ ես սովորություն ունեմ բաժակների մեջ ականջօղեր եմ պահում։ Ահա, էս են, էս է, սենց ամուսինս, որ ինչ-որ տեղ ա գնում, ասենք առնակը շատ էր ճամփորդում, որ այդ հոկեյ թիմում էր խաղում, միշտ ինձ սուրճի բաժակներ էր բերում, սրանք էլ այդ ուղևորությունից բերել։ Ահա, էդը տենց։ Արամ, հələ որ իմանաս ինչ եմ գտել։ Մեր սուրճի ամանը, մեջն էլ սուրճ։ Արդեն հնացած կլինի։ Այսենց փոխելու եմ դրանք։ Կիսատ պռատ ամեն ինչից մի-մի կտոր դրել են, հավաքել են։ Էս ինչ ա։ Ակնոցների տուփ։ Ակնոց չկա։ Սրանք հեչ չեմ սիրում, այս բաժակները, սուրճի բաժակներ են, որ չգիտեմ ինչու չեմ սիրում, կոպիտ են ու ծանր են, սրանք էլ կգնան երևի։ Էս չի, քուրիկը ման էր գալիս, կախես էս կտանենք մեր հետ, էս է սենց, ու շատ Starbucks-ի բաժակներ ունենք, նոր տարում Starbucks-ը միշտ էսպրեսոյի բաժակներ ա բան անում նոր, դրա հիվանդությունն էլ ունենք, էս էլ էս են, սրանք էլ են, ասում կարող է ձանձրանում եք, ես ուրախացել եմ, հին բաներս գտել եմ, ոգևորվել եմ, բայց որ ձանձրանաք չձանձրանաք, ինչ ճար ունեք, արդեն սրանք էլ են Starbucks, սիրում եմ սրանք, այնքան հարմար են, իրականում։ Սրանք իրեն շատ հարմար, իրար վրան են սրանք հագնում են։ Դուր չեն գալիս։ Չէ։ Հիմա որոշել եմ, որ տեղափոխվենք տուն, ոչ մի էս ֆլոմաստերներից չի լինելու տանը։ Տեսնեմ աշխատող, հա։ Չէ, չի աշխատում։ Մեր պատերը այնց ահավոր վիճակում էր, որ ամբողջը նկարած էր։ Ես էլ ոչ խանգարում էի, ոչ էլ թողնում էի, նկարում էի, հələ մատիտ էլ էի տալիս, որ նկարեր, հավեսը հաներ, որ հետո երբ որ տները վերանորոգվի, վերջ։ Էս էլ Վեգասից ենք բերել Կոսմոպոլիտենից, առաջի անգամ ենք, որտեղ մնացել 100 տարի առաջ։ Ինչքան բաժակ ունեմ է, արդեն իմ վրա ջղայնանում եմ։ Ասում, չտես գյորմափշտիկ։ Հիմա ես եմ։ Օ, հետ են ափսեները։ Ինչ սիրուն են ափսեները։ Մի խոսքով, հիշո սրանք։ Ահա, գտար, չէ՞ էլի մի բան։ Զոհ ենք տալու։ Ապակին ապակու մեջ էին մտցրել։ Եթե ձանձրանում եք, ասեք, որ ձանձրալի է, թե չէ դեռ մի քանի համ արկղեր ենք բացելու, համ սենյակ ենք դասավորելու։ Եթե ձանձրանում եք, ասեք մենակ դասավորեմ, առանց ձեր օգնելու։ Էս, հա, քափքեքների աման, հա։ Ինչ ես դու անում։ Ինչքան ա սիրուն պայուսակս փորի հանի մեջից։ Ա, էս գիտես ինչ է, էս էլ ենք Վեգասից բերել։ Դու կհիշես, չես հիշի, ես հեսա կհանեմ մնացածը։ Այնքան հետաքրքիր նուրբ բան ա։ Լավ էլ փաթաթել են, սրանք պետք է լվացվի, հələ ինչ փոշի ա։ Գինու բաժակները էս բանով են խմում ու իր այդ բանը ունի, հեսա կգտնեմ, վայ կոտրված չլինի։ Հիշեցի, որ չէի զգուշացրել։ Սրանք էլ իմ երկաթներն են, իմիջիայլոց տաք ամանի երկաթները։ Սրանք էլ են 100 տարվա երկաթ, տարբեր չափերի ունենք։ Սրանք երկաթները, հեռու։ Էլ ինչ ունեմ, ահա, քանդեցիր, խառնեցիր։ Ուֆ։ Աս էլ պետք չի, պետք չի։ Նայնից եմ վերցրել, բաներ են, ծաղկամաններ են։ Մի ժամանակ էս գույնի բաներ շատ ունեի ես, կանաչը։ Հետաքրքիր կանաչ է իմ սիրած։ Էս ինչ ա։ Ա, ծաղկաման ա։ Սրանց նման ա, բայց էս տեսակը հիմա սիրում եմ։ Այդքան կոպիտ չի, ոնց որ սրանք են։ Կոպիտ երեխեքին ա, Հալոուինի զրթիկ-փրթիկներից ա, արա մեզ դու ես առել։ Որտեղից, Սան Հոզեից, ասում էր, այնտեղ լիքը կովեր մովեր կային։ Ինձ բան ա, չգիտեմ ինչ որ բան ա։ Չայնիկ ա։ Չայնիկ չի, նախ թեյնիկ ա, հետո էլ թեյնիկ չի, քրեմեր ա։ Բան են դնում, ինչ ա անում, որ սուրճի մեջ կաթն ա։ Լակի, գնացինք։ Այ, կներեք, պետք է լակենք։ Արի, այս բաժակը ինչ ես բերել ստեղ։ Ջուր է ուզում։ Ասում ա, ինչի վերցրեցիր բաժակը։ Էդի էիր ասում։ Դե գիտես ինչ, երբ որ ուզես, ասա։ Վեգասից բերել, Փարիզից աղաման։ Չօգտագործվող բան ա, անհարմար։ Հա։ Վերջ։ Վերջ։ Ոնց անթիվ, անհամար։ Այս քարդամանն ա։ որ փնտրել եմ մի ժամանակ, դարչին է, սա թե մեխակի, չգիտեմ ինչն է։ Այսենց անթիվ անհամար։ Դե եկեք ու մի ձանձրացեք։ Սրանք էլ եմ 99-ից վերցրել, հələ ինչքան լավ, սիրուն, ապակյա տարա է։ Կուշին, կուշին ինչ են ասում, դրանք։ Եղջոկա։ Այս սա այդ գինու բանն է, շիշն է ոնց որ։ Սրանք էլ սենց են կախված, հա, սենց կախված էին։ Էս էլ ենք որտեղից ենք բերել, Վեգասից ենք, չէ՞ բերել կարծեմ։ Սենց մի բան է, շատ փոշոտ ու շատ կեղտոտ, պետք է լվանալ։ Չէ, տղես, շոգ ա, ուզում ա դուրս գնա։ Չէ, շոգ ա։ Շոգ ա շատ։ Շները ներսն են, ինքը դուրս ա ուզում գնա։ Նայ, շոգ ա։ Սա կգնա կտեսնի շոգը կգա։ Ճաքել ա սառուցի ամանը, ճաքած բան չեմ սիրում, բայց մոխրաման կօգտագործենք, մեջը ավազ կլցնենք, հա, Արամ։ Հաճույքով։ Հաճույքով։ Ահագին մեջը կտեղավորվի այդ ծխախոտիդ բաները։ Մի օրվա հերիք։ Մի օրվա։ Տնաշեն։ Մամայիս ասաց, պարավոզի պես ծխում ես։ Այս էլ արտու մեջն էր։ Մենք ինչ ունենք շատ տանը, մակարոնեղենը։ Էսի ռաբիզության վերջն ա։ Հեղինե 2001 թվական։ Իսկ ինչի էին ուղարկել մերոնք, մերոնք, ձերոնք, ումոնք։ Մերոնք պիտի ուղարկեին, ձերոնք դժվար ուղարկեին։ Ակնոցներ էի հագնում, երիտասարդ կին էի։ Իմ ծնունդին էր, հա, 30-ամյակիս, չես հիշում։ 2001 թվին ես քանի տարեկան էի։ 15։ Okay, 15 ամյա։ Նենց էլ ազիզ պահել եմ էս շիշը։ Չէ, ինչի չեմ գցում, եսի մերոնք են երևի ուղարկել։ Չեմ գցում, չէ։ Մեջը հետո կոնյակ կլցնենք, Արամ։ Կօգտագործենք։ Հələ վերջնական չեմ դասավորել, բայց մոտավորապես ես այնքան գիտեք ինչ մեկ էլ չեմ սիրում, սերվանդ, այն որ իրենց ապակեղենը սիրում, սենց դրած ռոկոկո բարոկոները, էդ էլ չեմ սիրում։ Մի պահ ունեցա, մի 2 տարի հետո հասկացա, ոնց որ խանգարում էր ինձ այդ սերվանդը, որ սենց մեջը ամեն ինչ լավ երևում էր։ Տեղի տեղի, նայեք, սրանից ոչ մի բան չի երևում։ Ու շատ լավ է։ Ու իզուր տեղ էր գրավում սենյակում։ Դրանից էլ չունեմ։ Ու մի տուփ էլ վերջացրեցինք։ Հիմա դասավորեմ էսքանը, երևի կլվանամ, կդասավորեմ արագ-արագ։ Ու մի տուփ էլ կբացենք երևի ու վերջ։ Հա, Արամ, թե բացենք այսօր վերջացնենք։ Խոսա։ Ժամանակ առ ժամանակ ինձ օգնում է, արագ-արագ տուփերը բացում է, թղթերը վրայից հանում է, ինչքան ծանր գործ կա ինքն է անում։ Սա պիտի լվացվի։ Բեկ։ Էս ինքեր ենք դուրս գնացել։ Ուր ա բեկը։ Էն ինձ են հարցնում ուր ա բեկը, որ ոնց որ հեսա ասել ա, բայց այնքան հետաքրքիր են, որ ինչ որ վտանգ երեխեքը դուրսը խաղում են, ինչ որ մի բան են չի, չէ, հենց տագնապած գալիս են, որ իբր երեխեն դուրսն ա, գիտես։ Դու տեղյակ ես, բա դու ծնող ես, էլ գնամ տեսնեմ ինչ ա անում մեր երեխեն։ Այդ շոգին, տապին, այդ փոշու մեջ։ Դու էլ ես դուրսը։ Ծերեկուր, ծերե պաղպաղակ։ Վանիլան ես ուզում, մեջը չգիտեմ ինչով, թե կարամելը։ Ոչ մեկ։ Ոչ մեկ չես ուզում։ Գնամ շոկոլադ լցնեմ։ Մարդու տանջելու համար մի հատ ես, օքեյ, ես վանիլան կուտեմ։ Խելոք չմնաս, էլի կգովամ, հա, քեզ, որ ես հատակը սարքել ես։ Էս պատերն էլ ա ինքը արել, լուրջ ինքն ա արել, ու ինձ զգուշացրեց, ասում ա, հերիք ա ինձ գովաս։ Այ տենց, գնամ շոկոլադ բերեմ։ Որ ես դուրսն եմ թողել, ես էլ ասում եմ, ուր թողեցի պաղպաղակս։ Առնակինից որոշեցի ուտեմ, Այդ հալված կլինի, չէ։ Այս պաղպաղակ այդքան էլ չեմ սիրում։ Այս քո շոկոլադը։ Հերիքա, թե էլի բերեմ։ Քչություն չանի հանկարծ։ Հերիքա։ Շատ է։ Շատ է։ Օքեյ, այս մեկը պետք է տուն տանեմ։ Սրան ինձ մի երկու հատ կգցեմ, կտամ առակը կշարունակի։ Այսօր նկարել էի Instagram-ում արքան երգում ա, մեկը ուտում ա, մեկը գրել ա, մեկը միշտ երգում ա, այն էլ միշտ ուտում ա։ Ով իրանց գործին են, էլի։ Ով ինչ անում ա, միշտ էդ էլ անում ա։ Մի հատ թեթևակի հովանանք, զովանանք։ Արևը համարյա գնաց, բայց հələ տոթ ա։ Արնակ ջան, որ այս կլոնդայկը չուտեմ, կեսը կուտես, տղես, երկու հատ կծեմ մնացածը։ Այս որ կծեմ, հետո դնեմ սառնարանը, կուտես իմ կիսատը։ Այսօր չէ, մի օր քո կյանքում ասենք։ Ամ կոֆե չեմ դրել, քեզ իմը կիսատս առավոտվա սուրճս ա։ Քիչ-քիչ լմլմացնում եմ։ Լմլմացնելը պապիկներին են, չէ՞, ասում, որ ատամ չեն ունենում։ Չէ՞, Արամ։ Արնակ, թող ինչ ուզում ա անի։ Օ, ընկավ, դե թող ընկնի։ Որտեղ ընկավ։ Բեկ։ Ով ասեց։ Ընկար։ Հա։ Բեկին ուղարկենք տուն Արնակի հետ։ Թող գնա, արդեն էլ բան չունի անելու, քանդելիքը քանդեց, կեղտոտվեց, փոշոտվեց։ Իր սև գործը արեց։ Էս ինչքան զիբիլ ա հավաքվել ստեղ, Արամ։ Ի՞նչ անում։ Քշի, քշի, ոտիկներդ դիր, դիր ոտիկներդ։ Գնացեք մինչև գնան հաց ուտեն, Արնակը պիցցա պատվիրել, հա։ Էս իմ Ասա տղես։ Օքեյ, հետո կխոսանք։ Օքեյ, սրանք էլ հագնենք, գնում ենք դուրս։ Հա, ինչ անեմ։ Come back, we're gonna get pizza. No, pizza. I pizza. You want pizza? No. No? Okay, I'm sorry. Չի ուզում։ Pizza then. Չի ուզում պիցցա։ Որս ուզում եմ։ Pizza chicken. Chicken, ծիտա տեսել։ Ծիտիկա տեսել։ Chicken, ա։ Էս քո մեքենան է, էս բաները դրեցիր car seat-ը։ Հա։ Հա։ Դրեցի, որ նա Շատ ինչ կգնաս տղես։ Գիտեմ, դու իմ հետ քշել ես, ես շատ զգուշ եմ քշում։ Շատ զգուշ ես քշում, հա։ Երեկ քշում էինք իրար հետ, երեկ էր թե առաջի օրն էր։ Քշում եմ, ինձ թվաց մի քիչ ոնց որ արագ ա գնում, սովորությունն եմ, որ ամուսինս էր, որ քշում, ես ոնց որ ոտքս դնում եմ իբր արգելակին, որ պետք է արգելակես։ Արագ ես, Արնակ ջան, մի քիչ զգուշ, բան, արագ ես գնում, ասում եմ, չի մամ, տեսնում եմ, հեսա արգելակում եմ, ասում, բայց ես արդեն ոտքս դրել եմ արգելակին, հələ չես կանգնել։ Իրա տեղն էլ եմ քշում։ Մամ, ինձ չի թվում բեկը գալու ա հետս։ Գալու ա, տղես, հեսա կփորձենք։ Ահա։ Սենց, շալվարը էլ քաշենք։ Այսօր վերջացրեցինք։ Ամանեղեն ունեմ հավաքված, կլվանամ։ Վաղը կգամ կշարունակենք, գնանք հասնենք երեխեքին։ Աչքիս լավ երկար վլոգ ա լինելու, որ սենց նայում եմ։ Օքեյ, ամաններս վերջացրեցինք։